Tale Valorin, duket në vëmë së davë bëbë gamer, alikum. Dhe se të vëndë sërmi shdhe së ndavon. Je vjesaj sur hatu këtë zirë hamar arë lëm donat. Në thame në hinga ur dramë vë arë lëm donat, vër pesi ve kalem. Hesa asën personajë. Fkungë, hesa. Inke hesa. Hesa hima in... Hesa na ikin qëra anum. Մենք այսօր կխաղանք մի քանի բոյիրանով։ Եվ բացել եմ ադամանդի ջեքպոտ, հանել եմ աղջիկա մեկ հատ շարվար։ Հեսա, փագաբաց։ Հեսա, սամենատակիննա։ Հեսա, դնեմ տեսնեք։ Հեսա, աղջիկա սակնա, հեսա։ Բայց խաղում ենք ֆկունգով։ Հեսա նայք իրանակարն եմ դրել ես, այս ֆոնի հետ, սեզոն 8-րդի հետ, հեսա դրել եմ ֆկունգի նկարը, դե ինչ մնացածը տեսել եք, ես էր կորը էլի կանեմ դոնատ, որպեսզի առնենք էմոցիա, դե ինչ չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին, և սպասում ենք մի քանի վարկյան, մինչ ես իջնեմ սամարյոտից և շարունակենք նկարելը։ Դե միացանք մենք, հիմա արդեն թռնում եմ։ Հեսա իմ կատվին էլի հետ եմ դրել, ես ունեի շուտվանց ունեի կատու, ուղղակի չէի խաղացնում, որտեղ չեմ սիրում այդ կատուն, չի դզում ինձ իբաբշե։ Հեսա մի հոգի իմ վերև նա հենց։ Հիմա գնանք, փորձենք զենք գտնենք։ Ստի կամ բոմ կցել ու զենքը։ Սպորձենք մետ գիլ անել։ Եվ ինչպիսի գեղեցիկ գիլ, դու երևի տեսեք ես նոր ինչ արեցի։ Դու գերևի տեսակ ես նորին, հենց նորի շկիլ արեցի, շատ գեղեցիկ։ Ես սկիլի համար դնում ենք լայք, չենք մորանում, անպայման բաժանորդագրվում ենք, նա և կիչ էր մնում մորանայի, արդեն ունենք 9 բաժանորդ, փորձում ենք հասցնել 10-ի, գոնե այս շապատ ենք ես, ես պիստելտ է մարդ, և ինձ գլխեց խպեց, բայց ինքի շատ հերոր էր, ես չեմ ավատում, որ ինքի ինձ խպեց, լավ դե ինչ կմիանանք երկրորդ անգամ խաղալուց, ամեն ես արդեն թռա, հիմա ես խաղում եմ ընկերոջ հետ, բայց ինքը հայ չէ էլի, նկատի ունեմ իմ դրուգներից ընկերոջս հետ, երբ դրել եմ դուով, միան դրել դուով նկարենք, սպամաս ես նկարը շատ սիրում է, փորձեմ մի քանի վիդյո հետո անել դոնատ և առնենք էլիտնի պրոպուսկը, այսինքն փարավոնի, նոր եկած փարավոնի Զադանյան։ Մեկի մոտ լագի լա։ Մեկ են խապեցինք, գնով տեսնենք իշկա, որտև ես հենց խապում եմ, իմ խապացի վրա էլ լավ բան էր ավելանում, բայց ես անգամ ոչ մի օգուտ չտվեց, երրորդ սունկա,
Okay, Leute, ich hab's gesehen. Jetzt sind wir hier, ja. Haben wir den Motor gemacht, jetzt geht's. Schön genau, ist das hier. Jetzt nehmen wir den Hast hin und Gas drin. Ciao, Sretin, das genannt, das ist ein Kova. Fällen und Gero, ciao, Vrejo, sein Geld, Gold, das ist ein Hungary, die haben schon wenn es da ist, Bein kann gucken. Jetzt ein paar Aufschriften. Ne düşün ne tatlım İranim ha. Gülen gülen gitmen giran. Yves Mikhakov kavardın. Ez videoyu da kavak ek. Yerek iş çorsla gif turska gönür video. Մի մորացեք կոմենտներում գրեք թե ինչպիսի վիդեոներ կուզեմ նկարեմ, որպեսի ձանձրալի չանցնի ձեր ուզածով լինի։ Կհավաքեք 3-ից 4 լայք եւ կոմենտներում կգրեք թե ինչ վիդեո արժի նկարել։ Եվ ես կքաշեմ ու կնկարենք անպայման։ Դա որպեսի չանցնի ան հետաքրքիր կշարունակենք հենց մնա 15 հոգի։ Դե ինչ ինձ խփեցին, ես չհասցրեցի երկար ողջ մնալ, ես այս մեկին չօգսրել եմ, բայց չկարողացա երկար դիմադրել ու ինձ խփեցին։ Լավ, դե ինչ տեսություն կհանդիպենք վաղը։ Կամ այսօր կարող է լինել եւս մեկ վիդեո, դե ինչ, ցտեսություն կհանդիպենք։